դեռևս 1 տարի առաջ Երևանի Էրեբունի վարչական շրջանում գտնվող այս շենքը մեղմ ասած անհրաբույր տեսք ուներ։ Ավելի քան 6500 քառակուսի մետր տարածք զբաղեցնող թիվ 3 մանկապատանեկան կենտրոնը կառուցվել էր դեռ նախորդ դարի 70-ականներին և երբևէ չէր հիմնանորոգվել։ 1 տարի անց անճանաչելիորեն փոխված շենքին փակցված ցուցանակը հուշում է։ Կենտրոնը հիմնանորոգվել է Երևանի քաղաքապետարանի և ՄԱԿ-ի զարգացման ծրագրի համատեղ ջանքերով։ Քաղաքապետարանը ՄԱԿ-ի զարգացման ծրագրին է պատվիրակել բոլոր աշխատանքների իրականացումը։ Վերջինն էլ իր հերթին համաֆինանսավորել է էներգոարդյունավետության բարձրացման ուղղված միջոցառումները։ Ինչ է իրենից ներկայացնում էներգոարդյունավետության բարձրացումը։ Դա մոտեցումների, տեխնոլոգիաների, նյութերի և սարքերի կիրառումն է, որը նվազագույնի է հասցնում շենքի ջեռուցման, հովացման, տաք ջրամատակարարման, օդափոխության և լուսավորության համար օգտագործվող էներգիան, ապահովելով հարմարավետության անհրաժեշտ մակարդակ։ Շենքի ինչպես էներգոարդյունավետության, այնպես էլ սեյսմազինվածության մակարդակի բարձրացման միջոցառումները նախագծվել և իրականացվել են ՄԱԿ-ի զարգացման ծրագրի շենքերի էներգոարդյունավետ արդիականացման ուղղված ներդրումների ռիսկերի նվազեցում ծրագրի կողմից։ Ծրագրի մասնագետները ամենօրյա ռեժիմով հետևել են հիմնանորոգման ամբողջ ընթացքին, որպեսզի աշխատանքները իրականացվեն պատշաճ որակով և սահմանված ժամկետներում։ Ջերմամեկուսացվել են շենքի պատող կոնստրուկցիաները, վերնածածկերը, հատակը, էապես նվազել են ջերմային կորուստները։ Շենքը ամբողջությամբ ջերմամեկուսացվել է հանքային բամբակով, այս ճակատի վրա տեսնում եք ինքը հանքային բամբակը արդեն կացված պատին, դրանից հետո նա սվաղում է հատուկ կլեյով և ներքում Ես գույնի։ Սա դուք տեսնում եք արդեն շենքի հակառակ կողմի ֆասադը, որը հանքային բամբակը կպցրած, արդեն սվաղված է։ Հիմա մնում է սրա վրա արդեն ներկարարական աշխատանքները, որը ընդունին են նույն տեսքը, ինչ որ ենք ուզում տեսել։ Տանիքը ջերմամեկուսացվել է տեղական արտադրության հանքաբամբակե ներքնակներով։ Հին տանիքն ամբողջությամբ քանդվել է, կառուցվել է նորը։ Հին տանիքի բարձրությունը քիչ էր, չէր բավարարում։ Մոտավորապես 1.5 մետր 60 բարձրացրել են։ Սա ամբողջովին նոր կառուցված տանիքը։ Տանիքը ջերմամեկուսացվել է նույնպես հանքային բամբակով, հատուկ պարկեր, պարկերի այդ կտորները հատուկ կտորներ են, տակի շերտը գոլորշա մեկուշիցը որպես ծառայում, ինքը հատուկ այդ տիպի կտորա, իսկ վրայի շերտը գոլորշա թապանց ջերմամեկուսիչ շերտա։ Հիմնանորոգման ընթացքում իրականացվել են շենքի լայնածավալ ամրացման աշխատանքներ, զգալիորեն բարձրացվել է սեյսմազինվածության մակարդակը։ Արդեն շենքի հիմնանորոգման աշխատանքների իրականացման ընթացքում իրականացվեց նաև շենքի տեխնիկական հետազոտություն, որի արդյունքներով պարզվեց, որ անհրաժեշտ է իրականացնել շենքի սեյսմազինվածության բարձրացում։ Մասնավորապես ուժեղացվել են շենքի հիմքերը, շենքի ծածկերը, կրող կարկասը և կարելի ասել, որ շենքը երկրորդ կյանք է ստացել նաև սեյսմիկ առումով։ Ջերմային կորուստները նվազեցրել են նաև էներգոարդյունավետ պատուհաններն ու դռները։ Ամբողջությամբ փոխվել է կենտրոնի ջեռուցման համակարգը։ Շենքում այժմ հնարավոր է զգալիորեն ավելի քիչ էներգիա օգտագործելով ապահովել անհրաժեշտ ջերմային հարմարավետությունը։ Նախկինում պատող կոնստրուկցիաների ջերմության կորուստը այնքան մեծ էր, որ դա գրեթե անհնար կլիներ նույնիսկ էներգիայի մեծ գերածախսի դեպքում։ Այստեղ կիրառվել է առաջավոր տեխնոլոգիանը։ Կոնդենսացիոն կացաներ են տեղադրվել, դրանք կարողանում են ապահովել մինչև 15% և նույնիսկ ավել կախված շահագործման ռեժիմներից էներգոարդյունավետություն մեր սովորական կացաների նկատմամբ։ Պատճառը նա է, որ կոնդենսացիոն կացաները կարողանում են օգտագործել այրման արգասիքներում, ծխագազերում առկա գոլորշու թաքնված ջերմությունը։ Այստեղ տեղադրված են պանկոլներ, այստեղ տեղադրված են ջեռուցման մարտկոցներ, որոնք ունեն կարգավորման հնարավորություն։ Բոլոր այս աշխատանքների արդյունքում հնարավորություն է ստեղծվել խնայել մեծ քանակությամբ էներգիա, որի արդյունքում նվազում են ջերմոցային գազերի արտանետումները։ Իսկ ջերմոցային գազերի արտանետումների հաշվարկային թիվը կազմում է մոտավորապես 250 տոննա CO2 համարժեք։ Շիկացման լամպերը փոխարինվել են լուսադիոդային լուսատուներով, արդյունքում ավելացել է լուսային հարմարավետությունը, իսկ էլեկտրաէներգիայի ծախսը կրճատվել է։ Բոլոր այս միջոցառումների արդյունքում հնարավոր է դարձել էներգիայի ծախսը կրճատել ավելի քան 50%-ով։ Հին շենքը մնացել է միայն լուսանկարներում, նաև աշխատակիցների և երեխաների հիշողություններում։
տարի 8 ամիս առաջ նշանակվեցի թիվ 3 մանկապատանեկան կետրոնի տնօրեն։ Շենքը սարսափելի վիճակ էր։ Այնպիսին, որ չգիտեմ, ես չէի ուզում գայ աշխատանքի միջև ամենից։ Մենք շենքում այդպիսի սենյակ չունեինք, որ չկաթար։ Սանիտարական վիճակը ահավոր էր, սարսափելի վիճակ էր, պատուհաններ չկային։ Իհարկե այսօր տեսնում եք ձեր աչքերով այս գեղեցիկ շենքը, հիացած եմ, ուղղակի հիացած եմ։ Եվ ես, եւ խմբավարները, ծնողները, երեխաները մեծ հաճույքով են հաճախում։ Մտնում են ոնց որ սենց հիացած աչքերին, երեխաների աչքերին, որ նայում եք, փայլում է, երեխաների աչքերը փայլում են։ Հարմարավետ ներառական տաք ու լուսավոր դահլիճներում երեխաները կրկնակի ոգևորությամբ են հաճախում պարապունքների, ծմերային պարապունքները նրանց արդեն չեն վախեցնում։ Նախկինում շատ վատ էր, մենք փեջ էինք վառում, պատուհանները թելեֆոններով էինք փակում, որ գոնե ձմռանը կարողանայինք աշխատայինք։ Լուսավորություն անգամ չկար, պատերի վիճակն էր սարսափելի, կարելի այդ բառով նկարագրել ամբողջը։ Նախկինում երբ որ գալիս էինք բարի, մենք պարապում էինք ձմռանը, ունենք փեջ, որով էինք տականում, իսկ այժմ մենք ունենք հատուկ պայմաններ ստեղծված, որոնք որ ավելի հարմարավետ է եւ տաք են։ Մենք այս որ եկա նկարչության, ես շատ զարմացա, որ պնրպալատը սենց գեղեցկացել էր, որովհետեւ առաջ որ մտել էի, ահա որ ձևի քանդած էր։ Այն ժամանակ վերանորոգված չես եւ այդքան հաճույքով չէի կարողանում հաճախել պարի, բայց երբ Պիոներ պալատը վերանորոգվեց, ես ավելի հաճույքով եմ հաճախում նկարչության եւ ամեն անգամ Պիոներ պալատ մտնելով ուրախանում եմ։ Գրեթե 400 միլիոն դրամ արժողությամբ հսկայածավալ այս ծրագիրը հնարավոր է դարձել քաղաքապետարանի եւ ՄԱԿ-ի զարգացման ծրագրի միջև համագործակցության արդյունքում, որը սկսվել է դեռ 2012 թվականին։ Էներգոարդյունավետության բարձրացման աշխատանքներն իրականացվել Ավանի բազմաբնակարան շենքերից մեկում։ Քաղաքային կանաչ լուսավորություն ծրագրի շրջանակում մոտ 20 կիլոմետր քաղաքային լուսավորություն է արդիականացվել։ Հայաստանում էներգոարդյունավետության բարձրացման ուղղված ՄԱԿ-ի զարգացման ծրագրի աշխատանքների նոր փուլում ջանքերը ուղղվել են հանրային եւ բազմաբնակարան շենքերի էներգոարդյունավետության բարձրացման նպատակով ներդրումների խրախուսմանը։ Այդ ծրագրի բաղկացուցիչ մասն է կազմում նաեւ վերջին համագործակցության օրինակը Երևանի քաղաքապետարանի եւ ՄԱԿ-ի զարգացման ծրագրի, որի շրջանակներում իրականացվեց երկու հանրային շենքի, Քանաքեր Զեյթուն վարչական շրջանի թիվ 160 մանկապարտեզի եւ Էրեբունի վարչական շրջանի համար 3 մանկապատանեկան ստեղծագործական կենտրոնի էներգոարդյունավետ վերանորոգման աշխատանքները։ Արդյունքները այնքան ակնհայտ են եւ այնքան տեսանելի, որ հարակից շենքերի եւ այլ բազմաբնակարան շենքերի բնակիչները եւս ցանկություն են հայտնել դառնալ ծրագրի մաս։ Սա է ՄԱԿ-ի զարգացման ծրագրի վերջնական նպատակը՝ հասարակական եւ բազմաբնակարան շենքերի էներգոարդյունավետության բարձրացման գաղափարով վարակել Հայաստանի բոլոր բնակիչներին, որպեսզի նրանք կատարված աշխատանքների արդյունավետությունից ոգեշնչված իրենք նախաձեռնեն իրենց շենքերի ջերմարդիականացումը։ Ծրագիրը, որի շրջանակներում որ իրականացվեց եւ համաֆինանսավորվեց մանկապատանեկան կենտրոնի հիմնանորոգումը, ֆինանսավորվում է կանաչ կլիմայական հիմնադրամի կողմից, համաֆինանսավորում ունի Երևանի քաղաքապետարանի եւ կառավարության կողմից 20 միլիոն դոլարի դրամաշնորհային ծրագիր, տևողությունը 6 տարի, արդեն 1 տարի է ինչ ծրագիրը սկսվել է եւ ավարտը նախատեսել են 2023-ին։ Ծրագրի հիմնական նպատակը, ինչպես բխում է ծրագրի անվանումից, ուղղված է շենքերի էներգոարդյունավետության հետ առնչվող ներդրումների ռիսկերի նվազեցմանը եւ այդ ներդրումների խթանմանը։ ՄԱԿ-ի զարգացման ծրագրի էներգոարդյունավետության ծրագրերը կարգավորվում են կլիմայի փոփոխության կոնվենցիայով, որի նպատակներից է քաղաքներում ջերմոցային գազերի արտանետումների նվազեցումը։ Բանաձևն այսպիսին է, որքան քիչ վառելիք, այնքան քիչ բնապահպանական վնասներ եւ ավելի փոքր ծախսեր։ Արդյունքում տնտեսված գումարը ուղղվում է հանրային այլ շենքերի արդիականացմանը կամ քաղաքի այլ սոցիալական խնդիրների լուծմանը։ Հանրային նշանակության շենքերում էներգախնայողության խնդիրները քաղաքապետարանը կարևորելով եւ իր բյուջեից է ներդրումներ անում, իսկ ՄԱԿ-ի զարգացման ծրագիրը ներդնում է իր մասնագիտական ներուժը եւ
Գրիմական կանաչ հիմնադրամից ստացած գրանտային միջոցները, որոնք ապահովելու են էներգախնայողության միջոցառումների լիարժեք ներառումը, ինչպես վերականգնվող, այնպես էլ ապագայում նաև նոր կառուցվող օբյեկտներում։ Առաջիկա ծրագրերը նախատեսվող ընդարձակել այն մանկապարտեզների ցանկը, որոնք անցնելու են էներգախնայող վերականգնման, էներգարդյունավետ վերականգնման, և հետագա ծրագիրը, որը Եվրոպական ինվեստիցիոն բանկի հետ այսօր բանակցություններ են սկսվել, դա վերաբերվում է համալսարանների շենքերին և պոլիկլինիկաներին։ Այսինքն այդ շենքերում նույնպես մեծ ներուժ կա էներգախնայողության։ Իրականում էներգաարդյունավետությունը միայն ջերմամեկուսացված պատերն ու պատուհանները չեն, դա նախ եւ առաջ մտածողություն է ապրելակերպ ու մշակույթ։ Առավելագույն էներգաարդյունավետության կարող ես հասնել, երբ ապրում ես էներգաարդյունավետ։ Օրինակ, սենյակից դուրս գալիս անջատում ես լույսը, տարածքն ավելի շատ չես տաքացնում, քան անհրաժեշտ է, բայց չես թողնում պատուհաններն ու դռները։ Պատահական չէ, որ պիլոտային այս նախագծերը իրականացվում են հենց մանկապարտեզում եւ մանկապատանեկան կենտրոնում։ Այստեղ է ձևավորվում մտածողությունը, այստեղից է սկսվում մոլորակի կանաչ ապագան։ We'll be right back.